Բարև ձեզ, ես Էլմիրան եմ, այսօր պատրաստելու եմ շատ համեղ կոմպոտ այս տեսակի հոնից։ Վերցրել եմ երկու հատ 2 լիտրանոց բանկա, նախորոգվացել եմ, պատրաստել եմ կափարիչների հետ միասին։ Այդ ընթացքում եռացնում ենք մոտ 4 լիտր ջուր, մի քիչ պակաս է, ես չափով արդեն վերցրել եմ ջուրը։ Կավելացնեմ 400 գրամ շաքարավազ, ամեն բանկային ստացվում է 200 գրամ։ Եթե սիրում եք քաղցր, մի փոքր կարող եք շաքարավազը շատանել։ 5 րոպեից պատրաստ է մեր սիրովը։ Այդ ընթացքում ես կլցնեմ հոնը բանկաների մեջ և կպատրաստեմ արդեն, որպեսի սիրոպը լցնենք վերա։ Եթե հատիկները քիչ եք սիրում, կարող եք ավելի քիչ հանել, հյութը շատ կստացվի։ Պատրաստ է արդեն կոշարակը հայերենով, լցնում ենք արդեն բանկաների մեջ։ Ես հոնը եռացնելու եմ, քանի որ եռացրած վիճակում ավելի համեղ է հյութը ստացվում հոնը։ Ինչը վերջ, այսպես կլցնեմ, ջուրը դրել եմ արդեն տաքանալու, որպեսի եռացնենք բանկաները։ 10 րոպե ենք եռացնելու, վերջնական տեսքը նորից ցույց կտամ ձեզ։ Վերջ, 10 րոպե եռացնելուց հետո ես արդեն փակեցի, պատրաստ է մեր հոնի կոմպոտը, մնալով ինքը գույնը մքանալու է, ավելի գեղեցիկ տեսք է ստանալու, շատ օգտակար կոմպոտ է, փորձեք անպայման, միևնույն ժամանակ շատ հեշտ բաղադրատոմս է։ Այսքանը, կարող եք հետևել նաև ռուսական ալիքին, լինկը բաղադրատոմսի ներքևում է։ Ձեր հետ Էլմիրան էր, իմ ալիքը Էլմիրա Ֆուդ Կորտն է։ Բարի ախորժակ, ցտեսություն։